իշխանությունները չեն թաքցնում, որ պատերազմն անխուսափելի է, ինչ պետք է անի երրորդ իշխանությունը, որպեսզի մենք 2020 թվականի աղետալի դեպքերը չունենանք։ Ես կարծում եմ, որ մեր ժողովուրդը այնքան իմաստուն է, որ կդիմակայի հաստատ դրան, ու որևէ խնդիր չեմ կարծում, որ մենք կունենանք, եթե նույնիսկ պատերազմ սկսվի, իսկ մենք անելու ենք այն, ինչ որ ցանկացած զինվորը անելու։ Կամ գնալու ենք սահման, կամ այստեղ ենք պաշտպանելու, հա, եթե պետք եղավ, նաև սահման ենք գնալու, իհարկե, շնորհակալություն։